Մոսկվայի կենտրոնում ցուցադրվել է յուրօրինակ դիմանկար։ Այս ստեղծելու համար օգտագործվել են ոչ թե վրձին ու յուղաներ կամ ատիտ, այլ սուրճի հատիկներ։ 30 քառակուսի մետրանոց կնոջ հսկա դիմանկարը ստեղծելու համար հեղինակները սուրճի ավելի քան 1 միլիոն հատիկ են օգտագործել։ Պատկերը նախ նկարվել է եւ փակցվել պլաստիկ հարթակի վրա։ Այն գրանցվել է Ռուսաստանի Դաշնության ռեկորդների գրքում։ Անցորդները կարող են ոչ միայն զմալվել նկարով, այլև սուրճը մփել եւ վայելել հարևանությամբ կենթանի կատարման փնջող ջազ երաժշտություն։